Արամե ջան, մենք մեր հաղորդման մեջ ունենք մի խաղ, որը կոչվում է «Что в чёрном ящике»։ Խաղում ենք Երևան Mobile-ի հետ, որը տեխնոլոգիաների աշխարհում շատ հայտնի անուն է, առաջարկում է օրիգինալ սմարթֆոններ, կենցաղային տեխնիկա, լավագույն գներով։ Ես քեզ կտամ հարցեր ու դու պիտի գուշակես ինչ է այնտեղ գտնվում։ Եթե գուշակես, կտանք քեզ նվեր։ Հիմա մի կպիր, խնդրում եմ, կտանք քեզ նվեր։ Շատ լուրջ բան է։ Շատ լուրջ բանից երկու հատ։ Նուրբ բան է։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք էլ ուշադիր եղեք, որովհետև վերջում ձեզ սպասվում է մի հետաքրքիր անակնկալ, որը կապված է հենց Սև արկղի հետ։ Իսկ հիմա գնացինք հարցերը։ Սա մի բան է, որ երկու հոգով է հաճելի։ Պիտի պատասխանես։ Վավ։ Սուրճ։ Ոչ։ Սխալ բան եմ խոսում, հա։ Չէ, կարար լիներ սուրճ, բայց սուրճ չի։ Տես, այնպիսի բան է, որ օրինակ, որ ես ունենամ, օրինակ, բայց չհասցնեմ, կտամ մորքուրին, մորքուրը կարա տա հորքուրին, հորքուրը կտա իրա թոռանը, երկու հոգով ինչ է։ Խաղ է ինչ որ։ Ոչ։ Սա այնպիսի բան է, որ մարդիկ դրա համար հերթ են կանգնում։ iPhone է։ iPhone-ի համար չեն հերթ կանգնում։ Չէ, iPhone չի։ Օրինակ, եթե սա ինձ նվիրեն, ես օրինակ Իներները։ կնոջս հետ կգամ։ Տոմս է։ Ինչ տոմս է։ Թատրոնի տոմս է։ Չէ։ Արա, վիտամինի տոմս է։ Չէ։ Համերգի տոմս է։ Հա։ Իմ համերգի տոմսն է։ Հա։ Ոչ։ Իհարկե։ Տես։ Ձեզ որտեղից իմ համերգի տոմս։ Երկու տոմս է Արամեի մենահամերգի, որը կայանալու է փետրվարի 14-ին մարզահամերգային համալիրում։ Դեռ տոմսեր մնացել են, շտապեք գնել, բայց երևի երկու տոմս կա այստեղ, սիրելի ընկերներ, որը ես մեծ սիրով կնվիրեմ մեր հավատարիմ հեռուստադիտողներին։ Ես եւ Արամեն կնվիրենք։ Այո, սիրով։ Բայց ոնց պիտի նվիրենք։ Ուրեմն դուք պետք է մեր Instagram-յան reel-ի, այս reel-ի տակ մեկնաբանություն պետք է գրեք ու պետք է գրեք, թե ինչու է հատկապես ձեզ պետք է այս երկու տոմսը։ Պատահականության սկզբունքով շահելու է ինչ-որ մի մարդ ու ինչքան շատ գրի նույն մարդը, կարող է լիքը, ամեն մարդ կարող է գրի 20,000 հատ մեկնաբանություն, բայց օրիգինալ, թե ինչու է իրեն պետք այս տոմսերը ու պատահականության սկզբունքով մենք կնվիրենք այս երկու տոմսը այդ մասնակիցներից որևիցե մեկին, այնպես որ շտապեք մասնակցել Արամեի մենահամերգին, որը կայանալու է փետրվարի 14-ին։ Հավես է, չէ՞։ Շատ։ Ինչ անում ենք, ձեր համար ենք անում, Արամե ջան։ Շնորհակալ եմ։